Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերին լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Չրհեղեղ Արեմտյան Հայաստանի գարսի մեջ։ Հայ թիրքաբահները կանխերեն Սև լիճի հատվածին Ադրբեջանի առաջ խաղացման փորձը, իսկ Երացե հատվածը հայ զինծառայող զոհված է։ 2020 թվականի նոյեմբերին Ռուսաստանի Թաշնության խաղաղապահները ապահովել մոտ 210,000 մարդու դեղաշարժի անվտանգությունը Արցախի մեջ։ Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է օգտագործի բոլոր հասանելի գործիքները Ալիևի ագրեսիան դադարեցնելու համար, Փալոն։ Թուրքիան հրաժարվել է ընդունել Հունաստանի Բոնդոսի Ֆեդերացիայի նախագահին։ Գրգին ցնցված է Ջավախքի ընթերքը։ Այսօր կփացվի Արա Գյուլերի լուսանկարներու ցուցահանդեսը Կոստանդու Բորիսի մեջ։ Այս նախնական տվյալներով Արեմտյան Հայաստանի գարս նահանգի Սարի ամիջքավարին մեջտեղի ունեցած չրհեղեղի պատճառով 40 դունավիրված է 6 ինքնաշարժ դարձած է անբիդան և մեծ թիվով կենդանիներ սատկած են։ Ինկայա գյուղին միջնամասով անցնող քեդի վարարման և կամուրջներու խցանման հետևանքով բազմաթիվ դուներ չուրլեցվեր են։ Փյուրակնի Եթիսու և Էրզրումի Նարման գավառներուն մեջ տեղացած անձրևները նույնպես չրհեղեղներու պատճառ դարձած են։ Չրհեղեղի պատճառով Եթիսու Կարլիովա մայրուղին փակվել է երթևեկության համար։ Ավելի ուշ անձրևի պատճառով ճանապարհի դասկետերուն մեջ տեղի ունեցել են սողանքներ։ Հադուկ նահանգային վարչագազմի և Եթիսու քաղաքապետարանի մոտ 4 ժամ տևած աշխատանքի արդյունքին հադուկ մեքենաներու միջոցով ճանապարհը մաքրվել է և բացվել է փոխադրումներու համար։ Օգոստոսի 16-ի գիշերը ադրբեջանական զինյալ ուժերու ստորաբաժանումները սատրանքի դիմաձեն հայ-ադրբեջանական սահմանի Սյունիքի մարզի, մասնավորապես Սև լիճի հատվածը, փորձելով թիրքային առաջխաղացում ապահովել։ Այս մասին հայտնաձեն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը։ Հայ թիրքաբահները իրականացուցած են հագաստող գործողություններ, որու արդյունքին հակառակորդը ետքաշված է ելման թիրքեր։ Ձավալված փոխհարաբերական ընթացքին հակառակորդը ունեցած է առնվազն 1 զոհ։ Հայկական գոմը դուժացներ չունի։ Օգոստոսի 16-ի առավոտ ադրբեջանական զինյալ ուժերու ստորաբաժանումները սատրանքի դիմաձեն նաև հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ Երասխի հատվածը։ Մասնավորապես ժամը 9:50-ի սահմանները հակառակորդի Թիբուգահարի արձակած գերակոցեն մահացու հրազենային վիրավորումը ստացած է Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու N զորամասի զինծառայող 1975 թվականին ծնված ավագ ենթասպա Վահանդի Միգի Թաթոսյանը։ Ռուսական խաղաղապահ-զորախմբի զինծառայողները բլոկպոստ ամրաշինական գարույցներով գահավորված թիդագետերը ծրագրային գարքով մարտական պատրաստության բարապունքներ և մարզումներ կանցկացնեն խախտումներն ու հավանական հարձակումները կանխելու համար։ Այս մասին հայտնած է Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Նշված է, որ 2020 թվականի նոյեմբերին շուրջ օրյա ռեժիմով խաղաղապահները ապահովել են ավելի քան 58,000 մեքենայի և մոտ 210,000 մարդու դեղաշարժի, բարենի և տարբերաբրանքներու տեղափոխման անվտանգությունը Լաչինի միջանցքով դեպի Արցախի և հակառակ ուղղությամբ կողմերու սահմանազատման քիձի մոտ։ Թիմագետի անձնակազմը կվերահսկի հրատարակչի պահպանման ռեժիմը, գաբահովել Լաչինի միջանցքով փոխադրամիջոցներու տեղաշարժը։ Միևնույն ժամանակ յուրաքանչյուր ինքնաշարժ կստուգվի, անհրաժեշտության բարակային կզնվի։ Ամեն օր թիդագետով շուրջ 200 ինքնաշարժ կանցնի Բատմաձե Արցախի մեջ ռուսական խաղաղապահ-զորախմբի ներկայացուցիչ Վասիլի Դավիդովը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսական Ֆրանկ Փալոնը ընդգծած է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը պետք է օգտագործի բոլոր հասանելի գործիքները Ադրբեջանի ագրեսիան դադարեցնելու համար։ Արմեն Պրեսի փոխանցումը Փալոնն այս մասին գրած է Twitter-ի իր էջին։ Անցյալ տարի Արցախի մեջ պատերազմի ընթացքին և Անգեի ետք Հայաստանի հասցեին մեղատրանքներ հնչեցնելը Ալիևի հավատը ներշնչող փաստարկներու վառ օրինակն է։ Միացյալ Նահանգները պետք չէ մեղադրե երկու կողմերուն, երբ կդադարեն արյունահեղությունն ու դարաձաշրջանի մեջ անգայունությունը։ Պետքարտուղարությունը պետք է օգտագործի բոլոր հասանելի գործիքները Ալիևի ագրեսիան դադարեցնելու համար, գրած է Փալոնը։ Հունաստանի Բոնդոսի Ֆեդերացիայի նախագահ Յորգոս Վարդիհիմադիսը, որը Թուրքիա եկա ձերմասնակցելու Արեմտյան Հայաստանի դրաբիզոնի Սուրմենեի մեջ գտնվող վանական ձեսին, չմտած Թուրքիայի դարած և արդակսվեր է։ Յորգոս Վարդիհիմադիսը Ստամբուլի օդանավակայանի եղած ժամանակի մացած է իր երգիր մուտք գործելու արգելքի մասին, երեկոյան չվերթով ետ վերադարձած է Աթենք։ Վարդիհիմադիսը իր Facebook-ի էջին հայտարարած է, որ թուրքական իշխանությունները իրեն թույլ չեն դարմուտ գործել երգիր։ Ըստ Euronews-ի լուրերուն այս արկածումներն ետք Հունաստանի արդակին գործերու նախարարությունը փանավոր, ապա քրավոր հայտարարություն գդարածի Անկարային, փողոքելով գալանքի և արդակսման որոշման թեմ։ Հիշեցնենք, որ օգոստոսի 15-ին դրաբիզոնի հունական Սումելա վանքին մեջ 8-րդ անգամ Պարտոհոմիոսի ղեկավարության բադարակ մատուցվեր է։
Ըստ սեյսմիկասկային կենտրոնի մոնիտորինգի դվյալներով երկու դեպքերու էպիգետրոնը գտնվել է Ջավախքինինոց Մինթայեն 24 կիլոմետր հեռավորության վրա Սամեբա քյուղին մեջ։ Ստորկետնյա ցնցումները գրանցվել է ժամը 5:44-ին, ուշքնությունը գազմեր է 5.1 բալ, իսկ երկրորդ ցնցումը գրանցվել է 5:51-ին, 3.2 բալ ուշքնությամբ։ Միջազգային համբավ ծերկբերած լուսանկարչության գարգարուն ներկայացուցիչ Հայասկի Արա Գյուլերի Կոստանդնուպոլիսի «Սև և Սպիտակ» լուսանկարներուն դրանին այսօր Գալաթա աշտարակին մեջ կներկայացվի արվեստասերներուն։ Մշակույթի և զբոսաշրջության նախարարության և Արա Գյուլերի արխիվային և հետազոտական կենտրոնի հետ համատեղ անցկացվող ցուցահանդեսին գծուցադրվին 75 «Սև և Սպիտակ» լուսանկարներ Արա Գյուլերի մեկնաբանություններով։ Լուսանկարչական ցուցահանդեսին, որը այցելուներու համար գպացվի օգոստոսի 16-ին, Գյուլերի 53-ամյակի օրը, կարելի այցելել Գալաթա աշտարակի 3-րդ հարկի պատկերասրահը մինչև հոկտեմբերի վերջ։ Նշենք, որ Արա Գյուլերը արևմտյան Հայաստանի ամենահայտնի և արժեքավոր արվեստագետներն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Երևանի Պետական Կամերային Երգչախումբի կատարողությամբ Լուսնակնանուշը ստեղծագործությունը։ Դեսահոլովակյան պահճական դարպերագը ներգայացված է արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։